Ավտոմեքենաներից գողություն կատարողներին հայտնաբերելու Մաշտոցի համայնքային ոստիկանների միջոցառումներն արդյունք տվին հուլիսի 17-ի գիշերը։ Ժամը 1:30-ի սահմաններում Մազմանյան փողոցում ձերբակալվեցին և իրենց վարած Թեսլա մակնիշի մեքենայով հանդերձ բաժին տեղափոխվեցին Երևանի բնակիչ 20 և 21 տարեկան երկու երիտասարդներ։ Նրանք խոստովանեցին անցած գիշեր կատարած իրենց արարքները։ Մի դեպքում երիտասարդները մայրաքաղաքի Բաշինջաղյան փողոցում կայանված Մերսեդեսից գողացել էին կողային հայելիների ապակիները և մեքենային փակցրել տելեգրամյան հասցե։ Նույն հասցեի հղում նրանք փակցրել էին նաև Range Rover մակնիշի մեքենայի դիմապակուն, մինչև այդ գողանալով օտարերկրյա համարանիշները։ Իսկ երբ մեքենայատերը կապվել էր նրանց հետ, տղաները համարանիշը վերադարձնելու դիմաց պահանջել էին 40 հազար դրամ։ Երիտասարդներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են քննչական բաժին, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ 20-ամյա երիտասարդի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել՝ տնային կալանք, իսկ 21-ամյա երիտասարդը կալանավորվել ու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Հանգամանքները պարզվում են։